կարմիրով ամենապրոբլեմատիկ օրինակ Փակշուկայի մասնա, Տիգրան Մեծի կինոռեսայի դիմացնա, Կինո Երևանի մասնա, այստեղ շրջանայինում տեղեր ունենք, հանրապետության հրապարակում տարբեր։ Կենտրոն վարչական շրջանի ղեկավար Վիկտոր Մնացականյանը ցույց է տալիս այն վայրերը, որտեղ մինչև վերջերս իրականացվում էր փողոցային առևտուր։ Հիմա արդեն այդ հատվածներում առևտուրը դադարեցված է։ Փորձեցինք ցույց տալ, որ Երևանը տեր ունի, որ այլևս նման բաներ թույլ չեն տալու։ Մարդիկ այդտեղ ապրում են, բացի դիմացը սաղ փակում են, ընդհանրապես կարևոր մայթերը, որ ասենք դուք գիտեք, ցավոք այդքան լայն չեն եւ մեծ չեն մեր մայթերը, սա զբաղեցրած է։ Եթե մենք թողեինք այս կամաց-կամաց սաղ մայթերը զբաղեցնել, խանութները չէին աշխատելու, կոնտրոլը կորելու էր եւ անվտանգության շատ կարևոր հարցեր կան։ Եղան քաղաքացիների, լրագրողների, մեր ավական ու անդամների եւ տարբեր շագրգիր, այսպես ասած, մարդկանց դիտողությունները, որ արդյոք այդ մարդիկ, որ հիմա զբաղվում են դրանով, տուն են պահում եւ այլ, մենք շատ ենք լսում նման տոնց մտքեր, բայց իրականում հասկանում եք, այստեղ դա չի կարող լինի առաջին հերթին քաղաքի տեսքի եւ ամենակարևորը մնացած քաղաքացիների բնակիչների անցուդարձի խոչընդոտելու հաշվին։ Խոսքը գնում է ուտելիքի մասին, Արգելիս։ Ուտելիքի։ Այն ուտելու ենք մենք, մեր երեխաները, գետնի ցեխի վրա, մենք չգիտենք ինչ է։ Փոխարենը, օրինակ, կենտրոնում փողոցային առևտրով զբաղվողներին առաջարկվում է տեղափոխվել Գումի շուկա, որտեղ օրական վճարը կազմում է մինչև 500 դրամ։ Մենք ճշտել ենք, մենք առևտուր են անում 50-ից 100 հազար մոտավորապես, դա պատկասում ենք 50 հազար, օրեկան 50 հազար, 50-ից 100 հազար դրամ, իսկ առևտրի դեպքում մարդիկ չեն ցանկանում 200 դրամ վճարել։ Մենք ցեղել անելիք բան չեն կարող անել, ավել բանով օգտակար լինել։ Մենք իրոք չեն կարող թույլ տալ, որ ասենք Մաշտոցի Պողոտայում, որ Երևանի մուտքն ամենակարևոր, ասենք մարդիկ զբաղվում նման բաներով, իսկ փորձը նաև ցույց է տալիս, որ գնալով, ասենք, եթե վաճառում էին միրգ, միրգը դարավ, չգիտեմ, բանջարեղեն, բանջարեղեն դարավ ձուկ, ձուկը դարավ տենց ինչ-որ բաներ ու գնալով շատացան։ Դա գալիս է դրանից, որ տարիներով մենք հետևողական չենք եղել Երևանի մայթերին։ Այսինքն դրեցին ֆրեշի ապարատ, հետո կոֆեի, հետո էս, հետո այն, հետո բանկոմատ, հիմա համոզված եմ գնալով շատանալու են, եթե մենք հիմա դեմը չառնենք։ Փողոցային առևտրով զբաղվողների մեծ մասը, սակայն, չի ցանկանում շուկայում աշխատել։ Ասում են, տեղն իրենց հարմար չէ, ծախսը շատ է, շուկայից առևտուր անողներն էլ քիչ են։ Ես Փակ շուկայում կանգնում եմ, դուրսը վաճառում եմ, տանում եմ տեղի փողը վճարում եմ։ Եթե ներսում մտնեն, ես դուրս չեմ գա։ Բայց չեն մտնում։ Չեն մտնում։ Կարող ես դու առավոտից մինչև ուշ երեկո իմ կողքը կանգնես ու մի հոգի չգա, մի կիլո մանդարին առնի։ Ես սենց կարող ակշեմ 5 կիլո ծախեմ։ Ես Գումի շուկա չեմ գնա, թեկուզ ձրի լինի։ Որ ես Գումի շուկա գնացողը լնեի, ես արդեն իմ կյանքի կեսը ստեղա գնացել, ես ստեղ եմ ծերացել։ Կարող է 50 հատը դսում մի երեքօրում գոյնե վաճառեմ։ Ներսում կմնա կպճանա, մարդ չի մտնում, որ մտնի Բաքուր տակ, ամառը, հով, ծմերը, տակոտը պճումա, սանհանգույցով ամեն ինչով չեն մտնում, կամ մտնում են ուղիղ սուպերմարկետ, ասենք բրինձ, մրինձ ինչ առնում են, վնասդաբար առնում են, վայ մոռացանք դու տեղ եք, կամ էլ մարդ չի մտնում։ Շենգավիթ համայնքի ղեկավար Ռազմիկ Մկրտչյանն էլ ասում է, իրենք շուկաներից մեկում առաջարկում են 6 ամսով անվճար աշխատանք, որից հետո օրական վճարը կկազմի 300 դրամ։ Նույնիսկ բողոքում էին խանութի տերերը, առևտրականները, ովքեր խանութի ներսում են անում, ինչի համար։ Հարկային դաշտում աշխատում են, օրինական, գրանցված աշխատող, վարձակալում են տարածք, պատկերացրեք, մարդիկ կրկնակի երակի ծախս են անում, որպեսզի շահույթ ստանան, իսկ այն գումար են, այսպես ասած, դուրս տալի։ Հիմա այս պարագայում մարդիկ գալիս են իրանց տարածքի դիմաց, ուղի խանութի դիմաց, փողոցային ապօրինի առևտուր են իրականացնում։ Բնականաբար վնասա նաև տվյալ տնտեսվարողին։ Շենգավիթում մոտ 300 հոգի զբաղվում էր փողոցային առևտրով։ 200 հոգու տեղ շուկաներից մեկն է առաջարկում, որտեղ սակայն առևտրականներից մի քանիսն են պայմանավորվածություն ձեռք բերել։ Երկու օր առաջ եկել են, սա իրանց սալյակնա, իրանց արկղներով,
պայմանավորվածությունը եղել է, որ պիտի կանգնեն, բայց ոնց կանգնացնեն, դեռ չեն մոտիկացել։ Փողոցային առևտուրն իրենից ենթադրում է ընդամենը 4 տեսակի ապրանքի վաճառք՝ ծաղիկ, զովացուցիչ ըմպելիք, պաղպաղակ և տոնածառ։ Նո մարդիկ որոշել են, որ ամեն ինչ կարող է վաճառել։ Սկսեցին վաճառել մանդարինից, հետո դարձավ պամիդոր, հետո դարձավ դա եսիմ ինչ, հետո դարձավ կալգոտկաներ, հետո դարձավ շորեր, կինոռեսիայի դիմաց ունենք մի հատ կին ոչ միայն այդտեղ։ Ընդհանուր ավտոբուսային կանգառը խանութ ասարկի, սաղ նստարանները զբաղացրել, սաղ սենց կախել ատոնը։ Կենտրոնի ղեկավարն ասում է փորձելու են նաև այլընտրանքային տարբերակ՝ շաբաթվա մեկ օր փողոցներից մեկը դարձնել յուղմթերքի շուկա։